Stargalcu. So John Cantorman, that's also Duncan Cobra, Dory Kank, this John Abbott and Council. Yet, when the tending with Chilini on Most, I just couldn't. I don't recommend more than a court signal. It's a little bit. Instead, that was the editorial. Yes, you might have done Miss Michelle and Mazat. He was one of the Kubara was, and this sound Tarik on Zink and Vitre. Yes, here are some Tarits or I'm in Jordan. Իմը նարոցան սանարում կարացել եմ մնամ ժողորդիս հետ։ Ինչ համը չեմ եք ինձ ներկայացնեմ սամբիոնից, բայց ուզում եմ երկու բարով, որ ավելի պատկավորը լինի ամբիմջը։ Երեք տեղամ էլ է ինձ 30 տարի ընթացքում, ավելի քան 30 տարի ընթացքում, ինձ նույն թվից կան ցազգային ժողովում, բանտերում և ճակատում, այսին 30 տարվա մեջ։ Այսօր մի հարց է քննարկում նախագիծաբեր ազգային ժողով, որը չգիտեմ ինչի շատ մարդկանց դուրը չի գալիս։ Ժողովուրդ ջան, մեր երկրի մայրօրինը սահմանադրություն կա։ Սահմանադրական դատարանը մեր երկրի սահմանադրության տարին, բարին, համահունչ պետք է գործի այս տարիների ընթացքում։ Ես 3 տարի կես գրեթե մնացել եմ բանտերում, ոչ թե եկել եմ լացել եմ ասեմ, բայց 3 տարի կես, որ ես տարի կես մնացել եմ ազգային անվտանգության նկրում, ավելի ճիշտ կագեբեի պատվալում։ Եվ ծառայություններ եմ մատուցել ժողովրդին ու պետության։ Հասկանում եք, չի կարելի, ինչ եմ արել, նման շատ մարդիկ հայտնվել են բանտերում, անիմաստ, անհիմն, անօրինակ, որոշ մարդկանց կամքի կմաճուկին սահմանադրական դատարանը գործել է, դակել է նախորդ օրենքները, նախորդ իշխանության կամքի համաձայն։ Եվ սահմանադրական դատարանը մեր երկրի պետք է լիներ, ոնց որ ասած մարդ, որ մտնում է եկեղեցի, մոմը վառում։ Այդ մոմը պետք է լիներ, որտեղ վերջի հուշտ է եղել անօրինականության մեր երկրում։ Եվ սահմանադրական դատարանը այսօրվա դատարաններով հանդերձ և նախագահով ինչ ասես արել է, հակառակ օրինքի, կամ մեր սահմանադրական դատարանը բարձր տաղակճանը, որը պետք է մեր երկրի ժողովրդի պետության պետականության հիմքերը դնի, ժողովրդավարության ամենակարևորը, որը չի արել։ Ես կողմ եմ քվեարկելու, կողմ եմ քվեարկելու նման համար, նման բանի համար, որ մարտի մեկյան դեպքերում ստեղ սատ էլ ներկա է, գիտեք ինչ ա կատարվել, հազարավոր մարդիկ փախան երկրից, հարյուրավոր մարդիկ լցվան բանտերում, և այս սահմանադրական դատարանը նախորդ իշխանության կամքով զենքի շրջապատման միջոցով իրանց ապահովելու համար, իրանք մի հատ լավ բան են արել, որ ասել են եկեք մենք որոշում կայացնենք, բերեք զորք մտցրեք, հանկարծ մեզի ժողովուրդ բան չանի, դա է սահմանադրական դատարանի գործունեությունը, որը եղել այս տարիների ընթացքում։ Սահմանադրական դատարանը դատավոր նախագահի գլխավորությամբ, եթե մի քիչ նամուս ունենար, այն մեր մեծը ասած, պետք է արդեն հրաժարական տար։ Եվ այս թավշա հեղափոխությունից հետո բնականաբար պետք է փոխվի, առաջացած դատավորներ կփոխվեն, վճռաբեկներ, վերաքննիչներ, բայց ամեն ինչ ինչ համար էր։ Ես այս ամբիոնից ելույթ եմ ունեցել, գիտեք, հեղափոխությունից առաջ ասել եմ, ասել եմ, որ այս մարդկանց դուք եք հավաք ստեղ, ոչ ես եմ հավաքել, ոչ Նիկոլ Փաշյանը, ոչ Արարատ, կներես ազգանուտ մոռացարը ջան, ոչ ստեղ նստած որևէ մեկը կամ ստեղ նստած որևէ մեկը, այս ժողովուրդն է հավաքել, այս իշխանությունն է հավաքել ժողովրդին, եւ այդ ամեն ինչ թավշա հեղափոխությունը տեղի է ունեցել ժողովրդի ատելության ներքո, որ ժողովուրդը ատում էր նախորդ իշխանության։ Եվ այսօր եկեք սրտաճմլիկ խոսքը չասենք, հա, բնականաբար պիտի խոսանք ընդդիմություն իրա տեսակետ ասի, իշխանություն իրա տեսակետ, բայց եթե ես չեմ ուզում ոչ մեկի վրա ուրեմ, սա մի լեստարանը, որ ստեղ մեր երկրի օրեսդիր մարմինն է նստած, որ պիտի ճիշտ կողնորոշվի, բնական է, ես ոչ մեկի չեմ քննադատում իրա տեսակետի մեջ, կարծիք ասելու մեջ, բայց եթե ես երկրում մեր երկիրը իս վիճակի հասել, ամենամեջ մեղքի բաժինը ունի սահմանադրական դատարանը։ Եվ կխնդրեի
բնական այն չոր ասեր արտենյալ թոշակի ուղարկել, չգիտեմ հնարարություն տալ մարդնած կներիք, բարոն Միրզոյան, երկու բարել ասեմ, այդ արտենյալ թոշակի ուղարկել, ինչոր հնարարություն տալ մարդիկ, որ իրանց կանքով դիմում գրելանը, դա էլ է ժողովրդավարություն։ Բայց մնակլա վերսեք վերլուծեք իրանց առաստարներ են, վերջի հուսը միշտ սպանել են ճակատագրական պահերին։ Թե ընտրությունների ժամանակ, թե ես իրադարձությունների ժամանակ, ամեն ինչ օրվելա սահմանադրական են վերջի հուսը, ներսելա սահմանադրական դատարանը։ Չգիտեմ ինչքանով է թերացումները նախագծի ինչքանով է, բայց սահմանադրական դատարանը պետք է հեռանա։ Այդ սահմանադրական դատարանը պետք է չգործի։ Էդ էլ շիշ է։ Շնորհակալություն։